Ինչ էր կատարվում, պարոն Կարապետյան։ Հեռախոսս։ Պարոն Վարդևանյան, ինչ է տեղի ունեցել։ Մենք աղմուկը լսեցինք։ Մի քիչ հետո խոսեմ։ Պարոն Ղազինյան, ինչ էր կատարվում դահլիճում Ես ճիշտ մտա դահլիճ, ճիշտ ասած, զբաղված եմ։ Դահլիճից է սկսվել ամեն ինչ։ Ըստ էության, հա։ Մի քիչ մանրամասնեիք էլի, պարոն Վարդևանյան, ով, ինչ տեղի ունեցավ, պարոն Կարապետյան, դուք միգուցե մանրամասնեք, ինչ է տեղի ունեցել, Ոչ մի բան, ուղղակի խոսակցություն։ Ձեզ հետ էր կոնկրետ միջադեպը։ Չէ, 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 խնդրեմ։ Լինում է։ Հա, հասկանալի է, բայց հասկանանք ինչից, որովհետև ըստ էության աղմուկի ձայները լսեցինք, փորձենք հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Ելույթ էր, որը բավական սուր էր, այդ իսկ պատճառով։ Ում հետ էիք, կոնկրետ ում հետ էր միջադեպը։ Կարող եք նայել, կարող եք նայել։ Բայց տենց ինչ որ մեծ միջադեպ չէ։ Բայց մեծ միջադեպ չէ, պարոն։